Հայաստանի սահմանները երբեք այսքան փոքր չեն եղել։ Մենք երբեք այսքան փոքր քարտեզ չենք ունեցել։ Եվ այս գիտակցումը մեզ բոլորիս հանգիստ չի տալիս։ Բայց դժվար ժամանակները մեզ ստիպում են լինել ավելի խելացի, ավելի ճկուն, ավելի ուժեղ եւ միասնական։ Ոչինչ չի փոխվել, ինչքան էլ փորձեն հակառակը համոզել։ Մեր նախնիների արիւնը մեր մեջ, իրենց գենը կրողն ենք մենք, եւ սա պարզապես խոսքեր չեն։ Նույն 2022 թվականին Ջերմուկի ռազմական գործողությունների ժամանակ օգնության եկավ Արցախի ստորաբաժանումները։ Առանց վառելիքի, հացի, դեղորայքի, շրջափակման պայմաններում արցախցիները իրենց արյան կանչով եկան ի սատարում իրենց եղբայրների։ Այդպես եղել է, այդպես էլ կլինի։ Փոխվել է ժամանակակից պատերազմների փիլիսոփայությունը եւ տրամաբանությունը։ Մեր աչքերի առաջ տեղի են ունենում գլոբալ աշխարհաքաղաքական փոփոխություններ, եւ մենք միշտ պատրաստ պիտի լինենք պաշտպանվելու եւ դիմակայելու ցանկացած մարտահրավերների։ Հայաստանին պետք է նոր եւ ուժեղ առաջնորդ։ Եւ ես հավատում եմ հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին։ Ես լավ գիտեմ խաղաղության գինը եւ գիտեմ, թե ինչպես ապահովել կայուն, երկարաժամկետ եւ ուժեղ խաղաղություն։ Ուժեղ Հայաստան։